Երկրորդ փուլի միասնական քննությունների երրորդ օրը դիմորդները քննություն են հանձնում քիմիա և ռուսաց լեզու առարկաներից։ Քիմիայից 103, ռուսաց լեզվից 29 հոգի։ Երկու առարկաների քննություններն անց են կացվում Դավթաշենի թիվ 189 դպրոցում։ Քիմիա հանձնողները մեծ մասամբ բժիշկ դառնալու հավակնություն ունեն։ Կենսաբանություն եմ հանձնել 16-75. Բավական է դա։ Դե միջին է 12-ը, կբավականացնի իհարկե։ Սա ինչքան պիտի ստանաք մտավորապես։ Դե տեսնենք, ինչքան Աստված կամենա։ Սա իմ երրորդ կրթությունը կլինի, ուղղակի փորձում եմ։ Մինչ այդ ինչ մասն է։ Պետհամասարան եմ ավարտել 2 բաժի։ Հիմա փորձում եք երրորդ մասնակցություն։ Վաղեմի երազանքն եմ փորձում կատարած եմ, տեսնենք կստացվի։ Դիմորդներին բացատրվում է անձնական տվյալները լրացնելու և քննությանը մասնակցելու կարգը։ Ռուսաց լեզու հանձնող տղաները մեծ մասամբ ռազմական բուհեր են ուզում ընդունվել։ Սանկտ Պետերբուրգ Միխայլովսկի ակադեմիա։ Ինչո՞վ մանկության երազանք է եղել զինվորական դառնալու։ Հորս գործի շարունակությունն է։ Մի քանի րոպեից կտրվի քննության մեկնարկը, իսկ մինչ այդ բաժանվում են թեստերը։ Մրցույթը մեկն էլ, անկախ նրանից առաջին փուլում ես հանձնել քննություն, թե երկրորդ փուլում, կապ չունի։ Այդ երկուսի միավորումից հետո նոր միայն սկսում ենք մրցույթը իրականացնել։ Մրցույթը լինելու է հուլիսի 18-ին, հուլիսի 18-ից հետո բոլոր ընդունվածների ցուցակները հրապարակելուց հետո մենք հրապարակելու ենք թափուր մնացած տեղերը։ Լրացուցիչ մրցույթում դիմորդը կարող է ըստ հայտերի հերթականության նշել 6 մասնագիտություն։ Նաիրա Փայտյան, Գևորգ Դարփինյան, լրաբեր։